Կյանքը թատրոնը, մարդը դերասան։ Մեզանից յուրաքանչյուրը իր դերը այնպես պիտի խաղա, որ ծափահարությունների պակաս չլինի։ Էդիկը փայլում էր ֆուտբոլի դաշտում, Արտուրը՝ թատերաբեմում։ Նրանք երկուսն էլ ծափերի պակաս չունեին։ Խաղաղության մեջ տարբերվող նրանց ճակատագրերը միավորվեցին մարտի դաշտում։ Էդիկին սպասում էին երազանքները, Արտուրին սերը, Անահիտը։ Արտուրի սերը ծաղկեց, Էդիկի երազանքները, որ փացան,
արցունքով, ժպիտով ու բացրտով բարի երեկո։ Անահիտն ու Արթուրը Երևանի կինոյի և թատրոնի պետական ինստիտուտում ընտրեցին դերասանի մասնագիտությունը, հետո ընտրեցին իրար։ Դարձան զույգ ոչ միայն բեմում, այլև կյանքում։ Այսօր հենց նրանք են մեր տաղավարում իրենց ընկերների հետ, բարի երեկո, շնորհակալ եմ բոլորի հրավերն ընդունելու համար։ Անահիտ, երբ Արթուրը ժամկետային զինծառայության մեկնեց, դուք ամեն կիրակի գնում էիք Դիլիջան նրան տեսնելու, որտեղ նա ծառայում էր։ Այո։ Ու ինչ է, որ զարմանալի է, ձեզ հետ տանում էիք նամակ ուղված Արթուրին, որը Արթուրը պիտի կարդար ձեր գնալուց հետո միայն։ Ինչի նամակ, ինչ չէիք կարողանում իրար հետ խոսել այդ զրույցների ժամանակ, և ինչ էր տեղի ունենում այդ նամակի հետ հետո։ Շատ լավ։ Ուրեմն միշտ տանում է ինձ հետ, գնալուց, քանի որ կարդ ժամանակով էինք իրար տեսնում, ես չէի ուզում, որ այդ բովանդակության մասին խոսենք այն ժամանակ, երբ որ պիտի լավ խոսակցություն ունենանք, որովհետև հիմնականում նամակի բնույթը վերջաբանը լավն էր, բայց սկիզբը այդքան էլ չէ, մենք խոսում էինք նամակով ինչ-որ պրոբլեմների մասին, ինչ-որ հարցի մասին, որը կցանկանայի լուծում ստանալ, դրա համար ես իրան տալիս էի ու ասում էի, որ ես գնամ, նոր կկարդաս դրա մասին, որ հետո նոր մենք երեկոյան նոր քննարկենք դա։ Դրա համար չէի ուզում, որ այդ ընթացքում բացեր, թե չէ սկսելու էինք լեզվակռիվ անել, այդ թեմայի շուրջ խոսելու, ոնց որ շատ կարճ էր տևելու ամեն ինչ մեր իրար տեսնելու։ Իսկ հետո չէր լինում նամակը կարդալուց հետո այդ ամենը ինչից փորձում էիք խոսափել։ Բայց լինում էր գոնե հեռախոսազանգի միջոցով, բայց երբ որ իրար տեսնում ենք, այսպես չեմ ուզում, որ դա կռվի միջոցով ավարտվի։ Քանի որ կարճ էր ժամանակահատված իրար տեսնելու, չէր ուզում, որ կռվի անենք, դրա համար ասում էր, բայց ես արդեն մի քանի նամակից հետո արդեն պատրաստ էի դրան, որ վատ նամակ այս տալ։ Չէ, վատ նամակ չի, սկիզբը վատն է, ինչ հասկացա։ Այսինքն պրոբլեմատիկ նամակ, էլի։ Բայց ես ոնց հասկացա, հիմնականում մենակ Անահիտից էր այդ նամակը, քո կողմից չկար նամակ փոխադարձ։ Չէ, անկեղծ։ Մի անգամ դու էլ պետքա փորձեիր ու կդադարվեր, կդադարեր այդ նամակագրությունը։ Իմ ձեռքի տակ է գտնվում ձեր գրած նամակներից մի հատված։ Արթուր, ուզում եմ, որ կողքինիդ կարծիքը սովորես հաշվի առնել, և քեզ վրա կարողանաս պատասխանատվություն վերցնել։ Հրամայական տողով գրված այս նախադասությունը։ Ինչու որոշեցիք, որ պետք է լինի։ Ոնց որ մենք առհասարակ իրար հետ միշտ խոսում ենք մեր թերությունների ու առավելությունների մասին։ Ու միշտ փորձում ենք իրար օգնել, հա, դրանք լուծել։ Ու ինքը շատ մեծ սիրով ընդունում է իրա թերությունները։ Ինձանից միշտ հարցնում է, ինչն է քո համար խնդիր իմ մեջ։ Նույնն էլ ես եմ իրան հարցնում։ Դրա համար, երբ գալիս էր ժամանակը, որ ես ուզում էի իրան ասել, դա փոխանցում էի նամակի միջոցով։ Հետո մենք քննարկում էինք, հասկանում ենք, ասում էր, որտեղ, օրինակ, չեմ վերցրել պատասխանատվություն, որ դու այդ կարծիքն ունես իմ մասին։ Կամ երբ կարծիքդ հաշվի չեմ առել, որ դու այդպես ես մտածում, բայց հիմա իրոք փոխվել է ամեն ինչ, հիմա չկա տենց թեմա, որ իմ կարծիքը հաշվի չառնվի, նույնիսկ են ամենամաներ հարցերով։ Բայց նամակ շարունակում եք գրել։ Արդեն ժամանակ երկար ունենք էլ իրար հետ խոսելու, առանց նամակի կարողանում ենք։ Անհայտ, ուզում եմ նաև խոսենք հինգշաբթիներից։ Հա։ Ինչով են տարբերվում ձեր հինգշաբթիները մեր բոլորի հինգշաբթիներից։ Ոնց որ մեզ մոտ այսպես էր, մենք անընդհատ ինչ-որ գործեր էինք պլանավորում իրարից անկախ, ու չէր ստացվում, որ միասին կանցնենք անձնական օր, հա, ունենանք, որովհետև միասին գործի ենք գնում, ամբողջ օրը միասին ենք, ու ստացվում անենց, որ մենք իրար հետ ենք, բայց իրար հետ չենք։ Դրա համար մենք որոշեցինք մտածենք օր, ուր հերթով օրերը քննարկում ենք։ Ինչի օրինակ երկու շաբթի չէ, ինչի երեք շաբթի չէ։ Դե շաբաթ-կիրակի հեփյումում ենք ամբողջ օրը շատա գործը հաստատ հոգնած ենք լինել, ուտեց ընտրեցինք հինգ շաբթին, որ հինգ շաբթի օրերը մենք փորձում ենք, եթե սյոմկա չկա, եթե ինչ-որ գլուրջ գործ չկա, ուրեմն պետքա իրար հետ անցկացնենք այդ օրը։ Քանի որ խոսեցիք նկարահանումներից, ճիշտ տեղն է եթե ասելու, որ մեր հեռուստաալիքով ցուցադրվող ընտանեկան պատմությունների դերասանական կազմի մեջ է մտնում նաև ձեր զույգը։ Հաստրել եք կռիվ-կռիվ խաղալ արդեն, թե դեռ ոչ։ Այդքան էլ չէ ունեցել դեռ։ 99 կիլոմետր, սա ձեզ ինչ-որ մի բան ասում է։ Դե հա։
Մի նոեմբերյան ուշ երեկո դուք որոշում եք, որ Երևանից պետք է ուղևորվել Դիլիջան, որտեղ այդ պահին գտնվում էր պատերազմից հետո Արտուրը կրկին։ 5-7 էր էլի։ Չէ։ Բայց չեմ կարող վստահ ասել, որովհետև չեմ հիշում, գուցե եւ եղած լինի։ Շատ էր, հա։ Չեմ կարող վստահ ասել։ Ինչ եղավ, ինչու որոշեցի գնալ ու ինչ էր տեղի ունենում։ Ուրեմն դա պատերազմից հետո է եղել։ Ոչ մեկը մեծահասակ տարիք, հա, ոչ մեկը չի իմացել դրա մասին։ Իմացել են միայն ընկերուհիներս, որ ես գնալու եմ իրան տեսնելու, որովհետև պատերազմից հետո դեռ շարունակվում էր կարանտինը, հա, ու թույլ չէին տալիս, որ ինքը դուրս գա, չգիտեմ, կես ժամով կամ եւ այլն, 15 րոպեով։ Որոշեցի, որ պետքա գնամ, ու ես գիտեի, որ իրանց այդ գիշերելու ժամը 10-ին էր, չէ՞։ Ու նենց պայմանավորվեցինք, որ ես ուղիղ ժամը 10-ին պետքա լինեմ իրանց տարածքում Զորամասի 8 առայողական մուտքի մոտ, հետևի մասում։ Գնացի, ինքը բացատրեց, հասա այնտեղ ու ժամը 10-ից մոտավոր 15 դուրս եկավ ինքը, բայց չի ստացվել մեր հանդիպումը այնպեսին, ինչպեսին որ մենք պլանավորել էինք։ Ես հարցնում եմ իրան, երբ են թողնելու, երբ ես գալու, չէր կարողանում կոնկրետ ժամկետ նշել, որովհետև ինքն էլ չգիտեր։ Դրա համար որոշեցի, որ պետքա գնամ, ճիշտ է, գիշերով եմ գնացել, մենակ եմ գնացել, ժամը 8-ին նոր դուրս եմ եկել ստեղից, որ 10-ին հաստ այնտեղ լինեմ, չուշանամ հանկարծ։ Գնացել եմ այնտեղ, ինքը դուրս եկավ, բայց ամբողջ ընթացքում ես հիշում եմ մի հատ բան. Արտմարտա գալիս փախկվի, արտմարտա գալիս, որ հանկարծ չտեսնեմ, որովհետև հենց մեքենա էր անցնում, պետքա ոչ մեկը Արտուրին չտեսներ, մարդ էր անցնում, գնում էին գործի, գալիս էին։ То есть это Пасторен ձեր պատճառով ինքնական լքել է նաև Զորամասը։ Ես ավելացնեմ, որ քանի որ կորոնավիրուս էր այդ ժամանակահատվածում, մենք 11 ամիս մոտավոր չէինք տեսել իրար, ու քանի որ դրանից հետո նաև եղավ պատերազմը, պատերազմից հետո ես միշտ չեմ թողել, որ ինքը մենակ գա Զորամաս, քանի որ համհերոյ էր, անվտանգավոր էր, որ ինքը վարորդ էր, անհանգստանում էի, այսպես ասած, բայց այդ ժամանակ չկարողացա համոզել, որ չգա։ Ասեց, չէ, պիտի գամ այսօր, դե լավ, ասի, եթե ուզում ես, արի, հա, ինքնական լքել եմ Զորամասը, հիմա Զորամասից կտեսնեմ եւ կիմանամ, որ ես ինքնական ուշը ուշը։ Հպարտություն է հայրենիքի պաշտպանությունը, իսկ մեր պաշտպանների թիկունքին կանգնած են հազարավոր հայրերի սերերն ու բյուր մայրերի աղոթքները։ Ես կգամ տուն, երգում է Սարգիս Ավետիսյանը։ Ես իմ հորին սովորել եմ, որ հողից պաշտպանը լինեմ, որ միշտ հպարտ ու անպարտ ես տունը իմ պաշտպանեմ, չի կարող հաղթել ինձ էլ ոչ մի փամփուշտ, ես կգամ տուն իմ մայրաշուշտ, քո սերը իմ հայր, աղոթքը իմ մայր, ինձ տալիս է մեծ ուշ, հովարեք սարեր, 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 սարեր ջան,
Սարգիս Ավետիսյանն էր մեր բեմում, Անահիտի եւ Արթուրի ընկերներից մեկն է այսօր նաեւ մեր սեղանի շուրջ նստած, Նանարը, բարի երեկո։ Բարև ձեզ։ Փաստորեն երկար տարիների ընկերության որոշակի փուլում սառել են այս ուղի հարաբերությունները եւ օգնության դուք եք եկել, երբ որ ընկերուհին Անահիտը սրտնեղել է ձեզ մոտ դրա մասին։ Այո, ճիշտ եք։ Արթուրը գիտի առհասարակ այս պատմությունը, թե՞ չէ։ Արդեն գիտի։ Իհարկե գիտի։ Լավ, ինչ ուրախ ես։ Դե թաքցնելու ոչինչ չկա էլ իրենից, դրա համար արդեն գիտի։ Առաջարկել եք ընկերուհուն հիվանդ ձևանալ։ Դե դա միայն իմ միտքը չէ իրականում։ Դա մի քանի ընկերների միտքն է եղել։ Կար մի շրջան, որ ոչ թե սառել էր իրենց հարաբերությունները, այլ մեզ այդպես էր թվում, որ սառել էր։ Ու Արտուրը մի փոքր անտարբեր էր, մեզ այդպես էր թվում անկեղծ։ Մտածեցինք ինչ անենք, որպեսզի այն տակ հարաբերությունները նորից վերականգնվի։ Ասացինք Անարի հիվանդ ձևացի ու այնպես արա, թող անընդհատ քեզ զանգի, անընդհատ անհանգստանա, կարողա տենց ինչ-որ բան փոխվի։ Կներես օր։ Տենց էլ արեցինք, ընկերներով հավաքվեցինք, Արտուրը անընդհատ զանգում էր Անահիտին, Անահիտը չէր վերցնում, իբր լավ չի զգում, քնած է, անընդհատ ջերմությունը շատ բարձր է, չի իջնում։ Կամ դու էիր պատասխանում։ Ահա, ճիշտ է, կամ մենք էինք պատասխանում, ու անընդհատ, տենց կարելի ասել մի քանի օր Արտուրի հոգու հետ խաղացել ենք։ Հետո չդիմացանք իրականում, պատմեցինք, որովհետև զգացինք, որ իրոք շատ է անհանգստանում։ Ու ասացինք, որ քո կարոտից էր։ Քո կարոտից էր, որ շատ վատ ենք հորինել, ինչ խոս։ Ասացին քո կարոտից էր, բայց հավատաց։ Հավատաց Արտուրը։ Ենթադրում եմ, որ հասկանում եք, ես շատ քիչ դեպքերում եմ լռում, բայց սա այն դեպքն է, որ չգիտես նույնիսկ ինչպես մեկնաբանես, դեպի լավն են արել, դեպի վատն են արել։ Ամեն դեպքում կարեկից եմ ձեզ Արտուր, ձեզ որ չէ, իրականում ինչ որ բան տվեց այդ պատմվածքը, ինչպես իր հորինվածքը։ Իրականում ես հասկացա, որ կա այդպես բան, որ ես մի քիչ հեռացել եմ Անահիտից, էլի։ Իրականում հեռացել եք։ Իրականում, այսինքն մի քիչ ավելի ուրիշ կողմ էի նայում, գործերով կամ ընկերներով։ Սամվել, երևի թե միակ մարդն եք եղել, որ իսկսբան է ասել եք, որ այս զույգը իրար համապատասխան չի, բայց միևնույն ժամանակ դուք եք կազմակերպել նրանց հանդիպումը Արթուրի զինծառայությունից վերադառնալուց հետո։ Այնպես չի, որ ես եմ հենց կազմակերպել, եղել եմ կազմակերպիչների ցանկում, որովհետև այն ապրումները եւ այն իրավիճակը, ինչ որ ես տեսել եմ երկու տարվա մեջ Անահիտի կողմից եւ իհարկե տիրապետելով ինֆորմացիային, ավելի մոտ լինելով այս հարաբերություններին ու այդ լարվածությանը սպասումներին, անշուշտ արժանի էր այդ հանդիպումը, որ պետք է կայանար։ Թե դրանից հետո ինչ կլիներ, թող իրենք որոշեն, բայց հանդիպումը անպայման պիտի տեղի ունենար եւ պիտի տեղի ունենար հենց այն վայրում, որը որ շատ թանկ ու հարազատ էր եւ հենց այն մթնոլորտում, որտեղ մարդիկ շատ սպասում էին այդ հանդիպմանը։ Իսկ ինչ վերաբերվում է, որ ես դեմ եմ եղել իրենց հարաբերություններին, դա ում մեկնաբանությունն է ներեցեք։ Ճշտ ենք։ Եթե Անահիտի, ես նույնիսկ դες գախտիկ կասեմ, Անահիտին մինչ օրս հետաքրքրում է, արդյոք դուք այդ կարծիքին եք մնացել։ Երբ ինձ զանգացին, նա չէր համարձակում ձեզ այդ հարցը տալ։ Լավ, շատ լավ, մի փոքրիկ գախտնիկ բացեմ, բայց կուզենամ, որ սա այսպես էլ գախտնիկ մնա, Անահիտը թող չլսի։ Երբ ինձ զանգահարեցին եւ ասացին, որ ես այս հաղորդման հյուրն եմ եւ ինչ կարծիք ունեմ այս զույգի վերաբերյալ, ես եւ ինչ առանձնահատուկ, ինչ որ հատկանիշով է օշտված այս զույգը, ես միանգամից այդ նախադասությունը ասացի։ Իրենց զույգի մեջ ինձ դուր է գալիս այն փաստը, որ որևէ պարտադրողական երևույթ եւ հանգամանք չկա իրենց մեջ։ Այսինքն երկուսն էլ և ազատ են, և անկախ են, և ինքնուրույն են, և թելադրող են, և միևնույն ժամանակ ամուր են։ Այսինքն չկա այն անտարբերությունը, որ եթե ես կարող եմ այսինչ բանը այսօր անել աղջկա կամ տղայի կողմից, ինչ որ կասեմ փոխադարձ եմ ասում։ Ոչ, չես կարող, որովհետև մենք այսօր այսինչ բանը ունենք, կամ չեմ ուզում, կամ չէ, նման կապրիզներ կան զույգերի մեջ, որ չէ, ավելի լավ կլինի, եթե այդպես ես գտել, ուրեմն այդպես ավելի հարմար է։ Ինձ դա շատ է դուր գալիս։ Պատասխանով բավարարված եք, թե շարունակեմ։
Ես անվերջ կարող եմ խոսել ու դեպի վատը գալ արդեն, քանի լաբով ավարտել ենք եկեք, հա։ Լրիվ, լրիվ Սամվել ջան։ Լավ, լավ։ Էլ ձայնս չհանեք։ Արա, եւս մեկ թիմակից եմ ուզում ներկայացնել, բառս հատուկ էի ընտրել։ Արթուրի քույրն էլ է ձեր թիմից, Անին, ով այս սեղանի շուրջ է։ Զույգը, ինչպես բոլոր զույգերը, հաճախակի նաև վիճում է։ Այստեղ օգնության եք գալիս դուք։ Ասեք, որն է ձեր վրա պարտականության չափաբաժինը Անահիտի կողմից դրված։ Ուրեմն միշտ, երբ Անահիտը զանգում է ինձ ու իր առաջին խոսքը լինում է, որ Ան, այնպես արա, Արթուրը չի իմանա, որ ես քեզ զանգել եմ, ուրեմն իրենք հաստատ վիճել են։ Դե ես այդ ժամանակ արդեն առանձնանում եմ Արթուրից, որ հանկարծ ինքը չլսի սրա մասին, ու սկսվում է արդեն հարցերը. Ինչ է անում Արթուրը, որտեղ է եղել, երբ է եկել տուն ու նմանատիպ այլ հարցեր, ու առաջին անգամ է երևի, որ Արթուրը սրա մասին իմանում է, որովհետև երբեք իրեն չեմ ասել։ Առաջին անգամ, բայց դուք զգում եք անում։ Ուշադիր եղեք Արթուր այս մեծը իրականում։ Բարին հավոլին ծիրար։ Բացահայտումների օր է։ Որովհետև հերո է ժամանակ։ Բայց քեզ էս, չէ՞, ձեր հարաբերության է սանում, չէ՞, տանում իօքուտ։ Այո, ասա, ասա, որ գաղտնիքներ չմնա։ Չէ, սենց հագիս նստած չէ ինքը։ Շատ վստահելի մարդ է Անին։ Անին բոլոր առումներով է, կարող ես իր հետ գաղտնիքը պահել, մինչև վերջ, նույնիսկ մենք ծնողներից կարողանում ենք իրար հետ ինչ-որ բան պահել, որ մենակ ես ու Անին գիտենք դրա մասին, շատ գաղտնապահ ու բոլորի հետ, եթե պետք լինի, որ նույնիսկ ինձ չասի, չի ասելու։ Հենց որ համոզվեցինք։ Հայ քաջերի զարգից միշտ սարսափել է թշնամին։ Այ քաջերի անունները միշտ պետք է հիշել։ Դե զարգեք, երկում եմ Ավար Մկրտչյանը։ Հիշեք
Մավր Մկրճյան, վերադառնալով Անի, դուք այսօր ձեր եղբոր եւ նրա ընտրյալի համար անակնկալ եք պատրաստել նվերի տեսքով։ Նվերը ունի մի փոքր նախապատմություն, հա։ Մինչև Արտուրի բանակ գնալը իրենք իրենց ձեռքին կապել են կարմիր թել, ի նշան իրենց սիրո ու միասնության, բայց պատերազմի ընթացքում Արտուրի ձեռքից այդ կարմիր թելը ընկավ եւ կորեց, իսկ Անահիտի ձեռքից հենց այդ նույն ժամանակահատվածում ուղակի փոկվեց։ Հիմա ես ուզում եմ նորից նվիրել այս թելերը իրենց, ու ուզում եմ, որ ինչ նպատակ դրել էին այդ թելի մեջ, կատարվի դա, ու թող այս թելերը ավելի մեծ սիրով կապեն իրենց սերը։ Իդեպ դա կարծես ուզում եք փոխանցել ես ձեր նվերը, որ շատ չտանջվեք այստեղից այնտեղ տեղափոխվել, խնդրում եմ փոխանցել սիրով։ Դուք միջև բացեք նվերը, մեզ էլ ցույց տաք։ Արտուր, ծառայության մեկնելուց առաջ ձեր մատին մատանի է եղել, այո, որը Անահիտն էր ձեզ նվիրել, այո, վերադարձրել է կարծես Անահիտին, որպեսզի չկորցնե, այո, վերադարձրել եմ իրեն, որ բանակից վերադառնամ, նորից վերադարձնի ինձ հետ։ Այդ մատանի պատմությունը գուցե Անահիտ պատմեք, ուր է, ինչ ճակատագրի արժանացավ։ Ուրեմն այդ մատանին ինքը շատ էր սիրում։ Այո։ Մեր հարաբերությունների ամենասկզբում եմ նվիրել, ինքը տենց զարթ էր սիրում, էլի։ Տվեցի, հետո բանակ գնալուց առաջ ասեց՝ տալիս եմ, որ հանկարծ այնտեղ չկորցնեմ, որ գամ հետ կվերադարձես։ Որ եկել է, ես իրան ցույց եմ տվել, որ դա դեռ ինձ մոտ է, բայց ես վերջերս կորցրել էի, բայց հիշում եմ, որ ես իրան չեմ տվել դեռ, դա։ Ես չեմ հիշում, որ ինձ ասել է, որ կորցրել եմ։ Ուղղակի այդ մատանին շուտվանից չեմ կրում, որովհետև ինքը մի քիչ մետաղի հետ խնդիրներ ա եղել, ծռվել էր մատանին, դրա համար չէի կրում ու հիշում էի, որ մոտ է սա։ Բայց աստորեն կորցրել եմ մատանին։ Օ՜։ Օ՜։ Մատանին ինձ։ Շնորհակալություն։ Այսպես երևում է, որ ինքը մի քիչ դեֆորմացված է մատանին, բայց Պաստորեն գտակ Անահիտ մատանին, իրականում չէր կորել։ Գտել եմ։ Տեսեք ինչ գեղեցիկ է կյանքը, երբ սիրում ու հասկանում ես, որ այս մեծ աշխարհում գտել ես քո մի մասնիկը։ Մենք դեռ կվերադառնանք ու կշարունակենք իրար գտած այս զույգի սիրո պատմությունը, բայց քիչ անց։ Քիչ անց նաև մեր տաղավարում կհյուրընկալենք մեծ աշխարհի մի մասնիկը կորցրած Էդիկի ընտանիքի ընկերներին եւ հարազատներին։ Նրա համար եւ նրա անունը շուրթերին շատերն ընկան Արցախ։ Երգում է Վարդան Բադալյանը։ Չեմ կարող
բարերով ասել եւ բառն է քիչ հացես դու հոգուս համար իմ Մայրերն ինձ կերակրել Քո հայրերն միշտ ուժներ արկել ինձ Եվ սուտ չէ դա հավատում եմ ես Այսպես իմ անցյալն է անցել Արցախ, Արցախ Ես ինձ համար Արցախ իմ սիրտ Քեզ սիրում եմ Քեզանով շնչում եմ ես Չեմ կարող բառերով ասել Եվ բառն է քիչ Հացես դու հոգուս համար Իմ սեր Արցախ Բացրտով այսօր մեր սեղանի շուրջ են հավաքվել 44 օրյա պատերազմի մասնակից Էդի Կիրակոսյանի հարազատներն ու ընկերները։ Ոմանց կարծիքով ֆուտբոլը դա կյանքի ու մահվան հարթակ է։ Սակայն ես այդ դիրքորոշումից հիասթափված եմ, պատրաստ եմ երաշխավորել, որ ֆուտբոլը այդ ամենից ավելի կարևոր է։ Գրիգոր, հենց այս խոսքերով էր հաճախ նաև ձեզ ոգևորում Էդիկը ու համոզում, որ պետք է մարզվել նույնիսկ եղանակային ամենավատ պայմաններին։ Այո, ես ու Էդիկը շատ ենք պարապել իրար հետ։ Ինքը իր տնից գալիս էր մեր բակ, շատ հեռու չէր տարածությունը։ Համարը ամեն օր գալիս էր, մենք պարապում էինք, ամեն օր ձգտում էինք ինչ-որ մակարդակի հասնենք։ Ինչ ասեմ, մի օր էլ Անձրև եկավ շատ ուժեղ։ Ես Էդիկին ասեցի, արի գնանք մեր տուն, չէ՞ կվերջանա Անձրևը, կդադարի, հետ կգանք, էլի կպարապենք։ Բա չէ, պետքա պարապենք, կապ չունի ինչա, ինչ եղանակային պայմաններա։ Մենք էլ չէր, որ միայն եղանակային պայմանները, նա ոչինչ հաշվի չէր առնում, պարապմունքը սրբություն էր կարծես։ Առաջի տեղն էր իր համար, պարապմունքը ու ֆուտբոլը։ Ինքը հետ ֆուտբոլով ապրում էր։ Իր համար շատ կարևոր էր, որ ինքը ոչ մի վարկյան բաց չթողնի ու համարյա ամեն րոպե ինքը նվիրվի այդ սպորտաձևին, որ հասնի իր ուզած նպատակներին։ Ոչ միայն նվիրվի, այլ վարակի, ոնց հասկանում եմ շրջապատում, վարակի բոլորին, այդ թվում տատիկին, դեռ դրան ես կանրադառնամ։ Տիգրան, Էդիկի ծառայությունից շատ առաջ դուք մի երազ եք տեսնում։ Երևի թե խնդրեմ պատմել այդ մասին։ Մայիսներ, երևի մայիս-հունիս ամիսներն էր, որ ես երազ տեսա։ Շատ իրական երազ էր, որը երբևիցե իմ հետ տեղի չէր ունեցել։ Ես տեսա ինչպես
Էդիկը մահացավ երազումս։ Ու ես վեր թռա, գիշերվա 3-ն էր թե 4-ը, չեմ հիշում։ Ու լացում էի, ու ես չգիտեմ էդի ինչի հետ էր կապված այդ իրականությունը։ Ուղղակի շատ իրական էր, հետո որ հառավոտ զանգեցի, Էդիկի ձայնը լսեցի, էլի սկսեցի լացել։ Ասում եմ, ի՞նչ է եղել, ես լացում եմ մեր մոտ։ Ասում եմ, չէ, ուղղակի կգամ կպատմեմ, էլի։ Ու որ հետո ցերեկ ամեն դեմենք, երևի թե ամեն օր ֆուտբոլով ենք զբաղվում մեր Բաքում, Քանաքերավանի համայնքում, որ գնացի, որ տեսա իրան, փաթաթվել եմ, հիմա համբուրում եմ իրան, ասած ու լացում եմ։ Ասում եմ, ի՞նչ է եղել, ու տենց էլ չասեցի, հետո օրերից մի օր ասեցի, ու տենց ծիծաղում էր։ Շատ իրական էր, չգիտեմ, իմ կյանքում երբևիցե տենց երազ չէր եղել, որ տենց իրական թվար։ Հետո որ նոյեմբերին այդ, որ իմացանք, որ արդեն Էդիկը այս աշխարհում չի, նույն զգացողությունը ես զգացի երկրորդ անգամ իմ կյանքում այդ լուրը լսելուց, նույն զգացողությունը, ոչ մի բանով տարբեր չէր, տենց բանով։ Կարոտը, արցունքն ու աղոթքը մեր ընկերը դարձան, որ տղաները գան տուն։ Հաղթած կգամ, մամ, երգում եմ Ավր Մկրտչյանը։ Դեթեր չիր իմ կարոտ, մորս թանկ սրտին մոտ, իմ ձայնով աղոթիր, որ իր սիրտն ամոքիր, ես ամուր եմ այնքան, մամ դու մի արտասնիր, հայրենիքի պաշտպան, կարոտած քորթի, սիրտն է հայրենի
ճշնամին։ Տիկին այրա, ձեր շատ տաղանդավոր որդու պարապմունքների մասին քանաքերավանում բոլորը գիտեին հարևանությամբ ապրողները, որ մարզումները սկսվում են, որովհետև նա մարզումները սկսում էր ձեր բազմաբնակարանային շենքի բնակարանում։ Ինչու էր մարզվում նաև տանը։ Որովհետև ինքը ավելի շատ էր սիրում, դրսում ինչքան որ պարապում էր, այդ իրան հերիք չէր, գալիս էր տունն էլ էր ավելի շատ սիրում, ինքը գնդակ էր սարքում թղթից, տոպրակից, փաթաթում էր ռեզիններով, սարքում էր գնդակ, դրանով շատ-շատ խոհանոցում, ննջարանում, որտեղ որ լիներ, պատին, դաժե խփում էր, հարևանները գալիս էին, բողոքում էին, բայց ինքը ավելի այդ իրան ոչ մի բան էլի, շատ շատ։ Նա այնքան լուրջ է վերաբերվել ֆուտբոլին, որ ամբողջովին հագնված մարզահագուստով վերևից մինչև ներքև, հենց այդպես պարապել է նաև տանը մարզումները։ Տան մեջ, դրսումը տենց, դրսում անձրևը գալիս էր, ինքը դնում էր ականջակալները ականջին, գլխարկը գլխին, տենց վազում էր ու գնդակով խաղում էր, դաժե ինքը տենց նկարներ ուներ, որ դա հայաթում ինքը գնդակը խփելով խաղում էր։ Ինձ նման շատ տատիկների սրտից ծուխ դուրս կգա, երագույնի ծպանքի հետ առաստված կբարձրանա։ Շողիկ տատ, սա այս գրքից ձեր տողերն են, որը դուք հրատարակել եք, գրել եք, Էդիկի 20-ամյակին նվիրված։ Դուք այնքան մոտ եք կարծես եղել Էդիկի հետ, ուղղակի տատիկը չեք եղել, ֆուտբոլի ընկերն եք եղել, ֆուտբոլ դիտելու ընկերն եք եղել, Շողիկ տատ, ո՞նց սկսեցիք ֆուտբոլ նայել իր հետ։ Ճիշտն ասած, ես Էդիկի հետ շատ մտերիմ եմ եղել, ոչ միայն ֆուտբոլի առումով, այլ ընդհանրապես։ Էդիկը այնպես լուսավոր մարդ էր, այնպիսի տղա էր, որ նա կարողանում էր բոլորի հետ, բոլոր տարիքի մարդկանց հետ կարող էր մերվել, լիներ խորհրդատու, լիներ նրանց ընկերը, մենք ընկերացել էինք, մարզվում էի նաև ես, լինում էր պահեր, որ նստում էր, ասում էր, տատիկ մեջքը սվոտներով սեղմի, որ այնքան սեղմի, որ ես կպնեմ հատակին, չէի կարող։ Իսկ ինքը ինձ ստիպում էր, տատիկ, եթե ուզում ես լավ լինի, սեղմի, այնքան որ մինչև մարմնով հպվեր հատակին, և ես ստիպված ալում էի, հետո ֆուտբոլ շատ էր սիրում, ընդհանրապես ոչ մի ֆուտբոլ բաց չէր թողնում։ Ձեզ էլ վարակելով։ Ինձ բոլորին էր վարակել, ու ես իրեն ընդառաջելու համար շատ բան անում էի իր ուզածով։ Ասում էի, Էդիկ ջան, կնստեմ հետդ, ասում էր, տատ, նստենք իրար հետ, ֆուտբոլ նայենք։ Որն էր իր սիրելի ակումբը։ Բարսելոնա, Մեսին, նայում էինք, ասում էի, տատ, Էդիկ ջան, կրվում է թիմդ, չէ, տատի, նայ հիմա Մեսին ինչ անելու, հեսա մի քանի հատ գոլ կխփի ու կկրեն։ Եվ ոնց ասաց, գուշակում էր, ճիշտ էր դուրս գալի ասացները, շատ ինքը գոհ էր լինում, երբ մենք երկար նստում էինք գիշերները ֆուտբոլ նայում, մենակ չէր լինում ինքը, տեսար տապի ասացս եղավ, ինքը վարակում էր, իրեյությամբ ինքն էնպիսին էր, սիրում էր հումոր, սիրում էր գրականություն, նույնիսկ բանակից ինքը խնդրեց մենք իրեն գրական ու տատի ինձ կարդալու գրքեր ուղարկի։ Ինչ էր կարդում։ Արկածային։ Ես իրեն ուղարկեցի Դյումա, ուղարկեցի Ժյուլ Վերն, ասում էր, տատի ինքան պարապ եմ, ինձ գրականություն գրկի, գրկի նաև տետրեր, գրիչ, ամեն ինչ գրելու, կարդալու համար, որ ես էստեղ գոնե զբաղվեմ։ Եվ ես ուղարկեցի,
մեր ուղարկած ճամպրուկը երևի հասավ։ Երկոր հետո պատերազմը սկսվեց։ Շատերը չվերադարձան այդ պատերազմից։ Քչերը կարողացան սրբել իրենց մոր արցունքները։ Մամ, երգում է Սարգիս Սավետիսյանը։ Թե հնալիներ լույս աշխարհ կար մի օր նորից, կուզեի ծնվել ես իմ նույն հարազատ մորից, որ մանկության ջերմությունից բարուր էր, մայրս իր մետաքս է ձեռքերով մանուկ դառնա աշխարհի չափ, ես քեզ սիրում եմ, երմուկ ջուր տայի առաջվա պես քո նուր պապով, ինձ մանուկ զգայի սիրեի քեզ խղճիր չափով, սիրում եմ ա։ Հիմա փորձենք այս ամենից հետո բոլորս մտքերը ամեն դեպքում հավաքել շարունակելու համար։ Շողիկ, ինձ թվում է ամենաուժեղը ես ու դու ենք հիմա այս սեղանի շուրջ։ Բացի նրանից, որ դուք շատ մտերիմ էիք, կիսում էիք ամեն ինչ, նաև շատ արկածախնդիր եք դու ու եղբայրդ եղել անհետանալուց մինչև վտանգավոր գիշերային արկածներ։ Միշտ ես ու Էդոն միշտ մանկուց կրվել ենք իրար հետ, տենց որ չի եղել, որ մենք հանգիստ լինենք իրար հետ, չգիտեմ, գրկենք իրար, սիրենք, մենք միշտ կրվել ենք իրար հետ, ու մանավանդ փոքր քրոջս ծնվելուց հետո միշտ Էդոն Մարին էր, ուր գնում էր Մարին էր տանում, Մարին սիրում, սենց գրկում, պաչում, ու ես ասում եմ, Էդո, ինձ չես սիրում, ասում եմ, Մարին միշտ գրկում է, սիրում ես, ինձ
այն ժամանակ էլ չես սիրել, հիմա էլ չես, ասենց ծիծաղում, ու չի ասում, հա չեմ սիրում։ Բայց ուզում եմ կիսակատակ եք ասել այդ ամենը։ Չէ, ես լուրջ էի ասում, բայց ինքը իհարկե հասկանում էր, որ տենց բան չկա ու ծիծաղելով ուղղակի հումորի էր տալիս, բան հա ես չեմ սիրում քեզ, բան, իսկ ես վերջին շրջանում արդեն երբ իմացավ, որ բանակ պետքա գնա, շատ կապված էինք իրար հետ, ահա որ ամեն օր ես երբ ինքը պարապմունքից տուն էր գալիս, անընդհատ գնում է իր սենյակ, ինքը ընկերների հետ էր խոսում, բան, ես գնում եմ կողքը նստում, սենց ուշադիր իրան եմ նայում, ու հիմնականում ես վերջերս անընդհատ, չգիտեմ ինչի, նկարում էի իրան, ինչ անում էր, ես իրան նկարում էի, ու գնում էի, երբ արդեն պետքա քներ, ինքը անընդհատ ինձ սենյակից դուրս էր հանում, երբ պետքա քներ, ինքը սպասում էի, քնում էր, գնում էի, իր հետ պարկում էի, գիշերը ժամը 4-ին, 5-ին արթնանում էր, սենց զգում եմ, որ ինքը հելելա, տեսնում էր, որ այստեղ եմ, սենց ծիծաղելով բան դուրս էր գալիս, հետո առավոտ ասում էր, դու էլի եկել իմ մոտ, ես քնել, չէր թողնում իր մոտ գնա, ես էլ տենց թաքուն գնում, իր մոտ պարկում քնում էի։ Ոնց որ կարծես ննջարան միայն Մարին է թողնում գնար, հա։ Ես որ գնում էի դուրս էր անում, ինձ մի անգամ էլ նույնիսկ գրել էր իր դրան վրա, թղթով գրել կպցրել էր, գազի, լույսի հարցով, ոչ մի բանի հարցով չմտնեք, ու տենց կպցրել էր, այդպես քանի օր մենք էլ չէինք պոկել, մնացել էր այդպես ծիծաղելու համար, ու մենակ Մարիին, ինքը աշխարհի չափ սիրում է Մարիին։ Ու հենց առաջին մասնագիտական աշխատավարձով Էդիկը ստացած 6-ամյա Մարիին գնել է ֆուտբոլային համազգեստ։ Հետագայում Մարին արդեն կարծես ոնց հասկանում եմ ուներ բոլոր ակումների շապիկները եւ այն ամենն ինչ կապված է ֆուտբոլի հետ, մենք այսօր ունենք հնարավորություն ձեր ընտանեկան արխիվից մի տեսանյութ նայելու։ Մարին եւս այսօր այստեղ է եկել է ի հիշատակ եղբոր Էդիկի խաղային հագուստով, Էդիկի գնդակով ու նրա սովորած հմտություններով։ Դիմավորենք Մարին։ Գրիգոր, կարող եմ ձեզ խնդրել այսօր Մարիի հետ Էդիկի փոխարեն ցույց տալ այն հմտությունները, որը Մարին գիտի եղբորից սովորած։ Գնդակով Էդիկի հետ ո՞նց է խաղում։ Ինչ անենք, պաս խաղանք իրար հետ։ Ցիգեդին։ Շնորհակալություն, դու կարող ես Մարի մեզ միանալ, իհարկե մամայի կողքը կարող ես գալ, եւ իհարկե թույլ տվեք շնորհակալություն հայտնելով ձեզ բոլորիդ այսօր այստեղ լինելու համար եւ Էդիկի մասին մեզ բոլորիս այս հարթակից պատմելու համար, մեր գործընկերոջ կողմից փունջ 24-ից կխնդրեմ ընդունել այս ծաղկե փնջերը, գեղեցիկ։ Սահմանին կանգնած զինվորի միտքը մի ուղղությամբ է թռչում. տուն, ուր թաց աչքերով որդու վերադարձին սպասող մայրն է. Մարտիկի երգը Վարդան Բադալյանն է երգում. Տուն
կաչում էր սարերում, տեսնեի այն առում, կարոտով ես անհում, որ ամեն մի գարուն ջրերով վարարում, կար կաչում էր սարերում, քվեի աղբյուրի կարոտած բաղջերի, լինեի հանդերում, մեր կանաչ մարգերում, մուրծախկունքներ բուրում, ուրմանում Պատերազմը մեզ սովորեցրեց նայել լացող մոր աչքերին։ Պատերազմը սովորեցրեց տեսնել անկյանք ու քարացած հայացքներ։ Բայց ընկած հայորդիները մեզ ստիպում են շարունակել կյանքը արցունքով, ժպիտով ու բաց սրտով։ Մենք կվերադառնանք Անահիտի և Արթուրի սիրո պատմությանը քիչ անց։ Արթուրին պատերազմի օրերին ուրախացնում էին նաև Անահիտի վառ ու կյանք ներշնչող նամակները։ Ստիպում ապրել ու տեսնել ապագան։ Մենք շարունակում ենք Անահիտի ու Արթուրի սիրո պատմությունը, իսկ հիմա երգում է Սարգիս Ավետիսյանը։ Ես սիրելով եմ հասկանում, որ աշխարհը ինձ է պատկանում, իմ սիրո գիրքն եմ քեզ տանում, որ համբուրեմ աչքերս փակ, աստղերով լի սառը լուսնի տակ, երկուսով մնայինք մենակ, արև դառնա իմ գիշերը, աշխարհի տերը, քո համբույրից լցվի նորից քեզ նով իմ սրտի սերը,
էլ ոչ մի բար դուր քո ձեռքը ու իմ խելքը տար դար սիրող սրտերի աշխարհ որ համբուրեմ աչքերս փակ աստղերով լի սառը լուսնի տակ երկուսով մնայինք Արթուրին պատերազմի օրերին ուրախացնում էին նաև Անահիտի վառ ու կյանք ներշնչող նամակները, ստիպում ապրել ու տեսնել ապագան։ Մենք շարունակում ենք Անահիտի ու Արթուրի սիրո պատմությունը։ Այս րոպեին մեզ հետ է նաև տաղավարում Աննա Մովսիսյանը, ընկերը, տնորենը, նաև ինչ-որ առումով ծնողը, ասում են զույգի։ Ինչպես է ստացվել դա, որ այդքան դիտղոսներ եք վաստակել, Աննա։ Որտեվ շատ եմ սիրում իրանց, սա մեկ, բայց կուզեմ անդրադառնալ մի շատ կարևոր փաստ, բոլորս խոսեցինք նրա մասին, թե ինչքան ձիքա Անահիտը, Անահիտը տենց Արթուրին պահումա, բայց Անահիտը այդպեսին չի, միանշանակ այդպեսին չի, սա իր դիմակներից մեկն է, իսկ իրականում ինքը շատ փխրուն է ու շատ-շատ է վախենում Արթուրին կորցնելուց։ Եվ բազմաթիվ անգամներ, երբ որ խնդիրներ ա լինում, եկ էլ տեսնում ես հենց Անահիտը լացելով գալիս ա կամ զանգում ա, հենց խնդրում են բամ տետդ խոսամ, արդեն գիտեմ էլ ինչի մասին ա խոսքը։ Ամենադաժան իրականությունն էր, որ մինչև Արթուրի վերադառնալը, ես, ամուսինը, Սամվելը, Անահիտին անդադար ասում ենք, որ Արթուրը երբ որ հետ գա, ուրիշ մարդ ա հետ գալու։ Իսկեն երկու տարի չեք տեսը պատրաստում ենք, որտեվ ինքը բռնկվող ա իր տեսակով և կարար փլուզվեր այդ սերը։ Եվ մեր բոլորիս խնդիրներ այդ սերը հնարավորին ես փայփայել, որովհետև պատերազմ տեսած մարդուն չգիտես ինչպիսին ա լինելու, ինչպես ա իր կյանքը փոխվելու։ Եվ ամեն օր Անահիտին զսպում ենք, Անահիտ խելոք մնա, Անահիտ շատ խոսացիր, Անահիտ արի էսկոմ, Անահիտ մի բզի։ Մի օր այդպես եկավ մոտս, ասեց, ես էլ չեմ կարում, ես գնում եմ, ես բաժանվում եմ։ Երևի միակ մարդն է, որ կարող է իրենց սթափեցնել, դա երևի մասնագիտությունից է գալի, որ վավերագրող եմ, սենց նստացրեցի, ասեցի հիմա մի հատ լսի քեզ ինչ եմ ասում, խելոք մնա չհամարձակվես։ Ասի մի տարի ձենը չլսեմ։ Մի տարուց Արթուրը կադապտացվի արդեն, հետ կգա ամբողջ իրականություն կվերադառնա, նոր ինչ ուզում եք արեք։ Ուզում եմ մի բան հիշել, պատերազմից երբ որ վերա շատ էի ուզում Արթուրին տեսնել, ես չեմ կարող բացատրել իմ սերը իրենց հանդեպ, անկեղծ շատ եմ սիրում իրենց, շատ եմ փայփայում այդ սերը։ Գուցե դա պատերազմն էր, որ այդ ամեն ինչը ինձ բերեց, որ ես տեսնում էի, որ չէ, էլի ի վերջո սերը պիտի հաղթի պատերազմին, երևի էս այդ դեպքն էր,
տանը նստած է, ես էլ տղա ունեմ, որը որ իրենց նայելով անկախ ինձնից սենց համապատասխան գալիս է, բայց իմ տղան վաղը ինչ է ալելու։ Ու դուրը զանգում են։ Դուրը զանգում են, ներս է մտնում Արտուրը ու մեր իմ մյուս տղան, Սիմիկյան Արմանը, որը որ պատերազմի դաշտում վիրավորվել, ես չեմ կարա բացատրեմ ինչ եմ ապրել, երբ որ տեսա երկուսին կանգնած, ես հասկացա, որ իրանք անկեղծ իմ տղեն է։ Ուրիշ բան չեմ կարա ասեմ, գուցե այս սենտիմենտալ է, ամեն ինչ հնչում, բայց երբ որ այս պատերազմից առաջ, պատերազմից հետո այս ընթացքն ես ունենում ու դրանից հետո երբ որ Արտուրի հետ մի պահ առանձնացանք, ասի կյանքը ուտում էր էլի Անահիտը, հա ասում ենք մի զանգի, ամեն ինչ կարա տեղի ունենա, ասեց Աննա, ասեց միակ զանգը եւ միակ նամակը, որ է ինձ ուժեր տալիս պայքարելու, դա Անահիտի նամակներն էր եւ Անահիտի զանգելն ու գրելն էր։ Տեսեք, այսքան ջերմությամբ խոսում եք Զույքի, նրանց անցած փորձությունների մասին, այս երկու անձնավորության։ Որքան ժամանակ եք իրար հետ կոնկրետ։ 4 տարի։ 4 տարի։ Բայց իմ տեղեկություններով Արթուր, սիրո խոստովանություն որպես այդպիսին դուք երբեք ձեր ընկերուհուն չեք արել։ Ինչու՞։ Քանի որ մենք մինչև ընկերություն անելը, այսպես ասած, սովորել ենք նույն կուրսում, 2 տարի հետո նոր սկսել ենք ընկերություն անել իրար հետ։ Բայց որ ասեմ, իրար տեսել ենք կոնկրետ օֆիցիալ, ասել եմ, ես քեզ սիրում եմ, կգաս ընկերություն անենք, չի եղել այդպես։ Լավ, եկեք հասկացել ենք։ Եկեք ուղենք այդ սխալը։ Դուք առաջին տղամարդն եք իմ կյանքում, ում ես ծաղկեփունջ եմ հանձնում։ Այս գեղեցիկ ծաղկեփունջը մեր գործընկերոջ Փունջ 24-ի կողմից ձեզ հանձնում է մի նպատակով։ Այո։ Որ նվիրեք Անահիտին եւ վերջապես մեր բոլորի ներկայությամբ եւ 100 հազարավոր հեռուստադիտողների աչքի առաջ սեր խոստովանեք ձեր 4 տարվա ընկերուհուն։ Ասեմ, որ ես ամեն օր եմ իրեն սեր խոստովանում, ոչ մեկ այստեղ չի ասի, որ ստում եմ անկեղծ, բայց այսօր օֆիցիալ կասեմ, որ ես քեզ շատ եմ սիրում եւ ինձ թվում է ու վստահ եմ, որ մենք միշտ միասին ենք ունենում։ Արտուր, Անահիտ, իրականում շատ ուրախ եմ ձեզ համար։ Մեր գործընկեր ռեստորանային ոլորտի առաջատար ընկերություն Երեմյան Project-ը ձեզ է նվիրում այս Dream Card-ը։ Այս եզակի իր տեսակով քարտի միջոցով դուք կարող եք ընտրել Երեմյան Project-ի ձեր ցանկալի ռեստորանը եւ այնտեղ անցկացնել ձեր սիրային երեկոն այս ամենից հետո։ Խնդրում եմ, ընդունեք այս քարտը եւս։ Շնորհակալ եմ շատ։ Այսպիսին էր պատերազմ հաղթած եւս մեկ զույգի սիրո պատմությունը։ Սեպտեմբերի 27-ին մեր շատ տղեր կընկերների զարկերակը կանգնեց, լռեց, սառեց։ Շատերի մանկության հոտը պատերազմի հոտը դարձավ։ Պատերազմն էլ լռեց։ Տղերք կորցրեցինք։ Հոր ջերմություն չտեսած որբացած երեխաներ մնացին ու նորից սկսեցինք ապրել։ Ապրել ու պսակի սպիտակ շորով ծածկել պատերազմի երեսը։ Շատանալ ու հաղթել հանուն հազարավոր հաղթողների, որ ընկան։ Արցունքով, ժպիտով ու բացրտով կհանդիպենք հաջորդ շաբաթ։